Վարչապետը մի հատ վերջերս լայվ է արել։ Ասում է, մարդիկ կան, ուզում են պայմանագիրը վերաբանակցեն։ Ինքը ինչ որ մարդկանց հա այդ բան անում, դիմում բան, մեր անունը չի տվել այդտեղ, լավ, սենց ասեմ։ Ով որ ասել է, չգիտեմ, ինքը հասկանում է ինչն է ուզում վերաբանակցի, ինչ իրա պրոբլեմն է, թող իրանք խոսան։ Բայց այդ խոսքի մեջ ասում է երեք տարբերակ կա։ Մի տարբերակով կարող է լավ լինի, ինքը ասում է։ Մյուս երկու տարբերակով կարող է վատ լինի։ Այն բովանդակությունը, որը որ մենք բանակցել ենք, ինքն է ասում։ Հիմա ուզում եմ ձեզ իրազեկել, որ Ժորժ ջան, անձամբ ինքն էլ է ընդունում, որ տարբերակ կա, որ կարա լավ լինի։ Եվ ես գիտեմ, որ տարբերակ կա, որ կարա լավ լինի, որովհետև ես էլ ներսից գիտեմ, որ կարա լավ լինի։ Հիմա մենք ուզում ենք, որ լավ լինի։ Մենք ուզում ենք, որ գոնե էս եղած Հայաստանը ճանաչվի։ Մենք ավել բան ենք ասում, ասում ենք, ուզում ենք գնանք մտնենք եսի մուր։ Ասում ենք, էս եղած Հայաստանը չեն ճանաչել։ Ավելին քիչ-քիչ չեն ճանաչել, պահանջներ ունեն էս եղած Հայաստանի ներսից։ Այդ քարտեզը, որ դոշներին խփած ման են գալիս, չեն լուծել այդ քարտեզի հարցը։ Առանց այդ քարտեզի ճանաչման գնաց է թուղթ են ստորագրել։